ինչու՞ն է։ Բաժնում կխոսենք։ Ես սուղակի մարդ պետք է տեսնեմ, պիտի գնամ։ Ցավում եմ, բայց դուք չեք կարող գնալ։ Եթե չեք ուզում, որ մենք ուշք իրարենք եւ ձեզ ուժով բերման ենթարկենք, պիտի հետևեք մեզ, եւ բացի դա ձեր բակում աղմուկ աղաղակ պետք չի անել։ Իսկ կլինի ես առավոտ կամ ոստիկանություն։ Ինչի՞, մի ժամից գնում ես։ Չէ, ուր պիտի գնամ։ Ես ուղակի եկատուն շորերս փոխեմ, կարևոր հանդիպման եմ։ Լևոն, մենք քո հեռախոսները լսում ենք եւ ամեն ինչից տեղյակ ենք։ Այնպես որ ճիշտ կլինի, որ լուր հետևես մեզ։ Բայց ես ոչ մի բան չեմ արել։ Բաժնում կխոսենք։ Մենակ դու էիր մնում պակաս։ Ալեքս, բարի լույս։ Բարի լույս, ես էլ ուզում էի գնալ Աշոտի մոտ հիվանդանոց, ո՞նց է։ Դու գնա դաս։ Բայց Աշոտի մոտ ո՞վ է մնացել։ Պապան։ Պապան հիվանդանոց է գնացել։ Խինոր։ Առավոտվանից ընդեա։ Երեք հազիվ համոզեցի, որ գնատուն 4 ժամ հետո նորից հետ եկա։ Չեմ նկատել քնած եմ եղել։ Դու ավելավասը ամեն ինչ նորմալ է տանը։ Մաման Սյուզին տանն են։ Հա, ներսում են։ Մեսի դու պապարս գիտես ինչ է եղել։ Երեք միտեսակ Սյուզին դուրս չեկավ, հուզված էր։ Ես ժամանակ չունեի, Աշոտի մոտ պիտի գնայի ու չհարցեցի ինչ է եղել։ Չէ, քո գնալուց հետո Սյուզին մտել է սենյակ ու դուրս չի եկել։ Բարձա։ Լավ, ես գնամ լողանամ, փոխվեմ ու գնամ օֆիս։ Դե ես էլ սպասեմ տնեցիկը արթնանան, ես էլ պետք է գնամ հիվանդանոց Աշոտի մոտ։ Դու գնա դասի, դասից մի բացակայի։ Դասից հետո կգնաս Աշոտի մոտ։ Եղավ։ Ես ինչ լավ բան բերեցիր։ Դա գիտեմ էլի չքնած մարդուն ինչ է պետք։ Չնայած հիմա երևի քեզ ես չի փրկի։ Չէ։ Չէ, ես նա ինչ որ ինձ կփրկի հիմա։ Ինչի՞ չես գնում դու։ Գնա գոնե մի քիչ հանգստացի։ Ուր գնամ, դեռ ռահագին գործ կա անելու։ Հա, էլ գործ կա։ Գնա տուն գոնե մի քիչ հանգստացի։ Մի երկու ժամ քնի։ Չեմ կարա։ Ես հիմա այն պահին եմ հասել, երբ գործը ամեն վարկյան կբացահայտվի։ Ես ուզում եմ շուտ այդ գործը բացահայտեմ, նոր գնանք։ Բայց խոսեց Լևոնը։ Չէ, չխոսեց, բայց ոչինչ, որ մի երկու էստեղ մնա կխոսի։ Էստեղ բոլոր մնացողներն էլ ուշտե շուտ խոսում են։ Եսիմ, պնդում էր, որ Անդոյին չի ճանաչում։ Միջև այն պահը, երբ իրա ու Անդոյի խոսակցության փաստերը դեմը դրեցին։ Բայց այդ Լևոնը ինչ կապ կարա ունենա Էլեոնորայի հետ։ Դե հենց էդ է, որ փաստերը իրար կողքես տնում, փազլը հավաքվում։ Այսինքն դու գիտես։ Ինձ շատ բան է պարզ, բայց արի կլնել հարցեր մի տու լավ։ Պապ։ Հա, հա ինչ ա պետք, տղա ջան։ Գնա տուն քնի բոճան։ Չէ, դու իմ մասին մի մտածի, տղա ջան, դու ինձ ասա ինչ ա պետք ես։ Ինձ պետք ա դու տուն գնաս, գնա հանգստացի էլի պապ։ Լավ էլի Աշոտ, գիտես որ չեմ գնալու, իզուր ինչի ես ասում։ Նստած քնում ես է ախր։ Դե պարապ եմ մնացել, դրա համար էլ քնում։ Այ որ ինչ-որ բան ուզես, կվեր կենամ, գնամ ճարեմ, քունս կփախնի, չնայած արդեն փախավ։ Դու ինձ են ասա ցավեր ունես։ Չէ, նորմալ է պապ։ Ահա, շատ լավ, ուրեմն կարող ենք խոսել։ Ինչի մասին։ Ոչ ինչի մասին, բայց ես ուզում եմ իմանալ, թե դու ո՞նց ես այդտեղ հայտնվել, ինչ ա եղել, ո՞նց ա եղել։ Ինչ ասեմ։ Ինչ պետք է ասես։ Ճիշտը պիտի ասես։ Երկեր, որ գիտի մեզնից յուրաքանչյուրը։ Երկեր, որ մեր ուրախ առիթների անբաժան մասն են կազմում։ Հեղինակ, երաժիշտ, սիրված երգիչ Տիգրան Ժամկոչյան, մեծ մենահամերգ հայերի ամենասիրված, ակվակալիենտե, The Show համերգասրահում։
օգոստոսի 24-ին երեկոյան 6:30 հայերով հավաքվելու եւ թե ժամարը էլ ավելի թեժացնելու հրաշալի առիթ։ Լավ հիշեք այսօրը, օգոստոսի 24, երեկոյան 6:30, Տիգրան Ժամկոչյան, լավագույն տեղերը, ամրագրեք հիմա, 818-265-0506 կամ 323-580-0808։ Բարի լույս։ Բարի լույս։ Ո՞նց ես։ Լավ, դու ո՞նց ես։ Նոր ես եկել։ Հա։ Աշոտը ո՞նց էր, գոնե քնել է։ Լավ էր, հանգիստ էր, քնել է։ Դե լավ է։ Անհանգստանում էի։ Ինչի համար։ Քո համար։ Վախենում էի, որ մաման քեզ կնեղացնի, դու կգնաս։ Ապրես, որ մտածել ես իմ մասին։ Դու արդեն մեր տան անդամ ես։ Պապատ եկել է։ Չէ, չկարողացա համոզել։ Մինչև մաման չգնա, ինքը չի գա։ Սոված ես, չէ՞։ Արագ իջնեմ քո համար ինչ-որ մի բան պատրաստեմ։ Ինչի՞ ես տենց նայում։ Անհանգստանում եք իրա մասին։ Ես քո համար մտածում դու իմ համար։ Արի ներս։ Ես գնում եմ տուն ու հետո գնամ հիվանդանոց։ Մի ձևացրուի փրինց չես լսում։ Մամուր, ուզում ես գնամ։ Ինչ ես ինձ նախազգուշացնում։ Այն ժամանակ, որ Լևոնի տուն էիր գնում, նախապես ինձ ասում էիր։ Ես Լևոնի տուն գործով էի գնացել։ Ոնց չես կարողանում այդքան հասկանաս։ Նենց հետաքրքիր է, ինչ գործ։ Լավ, դու ո՞նց ես համբուրվում մի մարդու հետ, ով նաև քո աղջկա հետ է եղել։ Քեզ Լևոնն է ասել, որ ես իր այդ համբուրվել եմ։ Չէ։ Բա որտեղից ես այդ ապուշությունը ուղեղդ մցրել։ Մամ, քեզ ապացույցներ են պետք։ Ապացույցներ էլ կան։ Ուզում ես վիդեո ցույց տամ, որտեղ դու Լևոնը համբուրվում եք։ Ինչ վիդեո։ Վիդեո, որտեղ պարզ երևում է, որ դու Լևոնը համբուրվում ես։ Ցույց տամ, կուզես։ Ես չեմ ուզում քո հետ հիմա այդ մասին խոսել։ Երբ կհանգստանաս, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, Սյուզի։ Հիմա մենակ մի բան եմ խնդրում։ Ոչ մեկին ոչինչ չասես այդ մասին։ Հանգիստ եղի։ Ոչ մեկ ոչ մի բան չի իմանա։ Ու ոչ թե նրա համար, որ քո մասին եմ մտածում, այլ որովհետև չեմ ուզում աղբերներս քո հանդեպ զգանեն ամեն ինչի ինչ ես եմ զգում։ Ու գնա տուն։ Հերդ կսկսի կասկածել։ Ալեքսն էլ։ Մամ, ես էլ քո տուն չեմ գալու։ Ես ստեղ եմ ապրել։ Հատուկ ես ան։ Չէ, մամ ջան։ Ես հատուկ ոչ մի բան չեմ անում։ Երեկ գիշերը ասել էր զանգել։ Չի հետաքրքրում, բայց քեզանից չհարցրեց։ Շատ տարօրինակ էր, բայց ոչ մի բան չասեց։ Ինքը անգամ չգիտեր, որ Արեգի ախպերը հիվանդանոցում է։ Շատ զարմացա։ Ինձ թվում է Արեգը էլ չի խոսում Արսենի հետ։ Էլ մտերիմ չեն իրար հետ։ Ինձ էլ ա տենց թվում, դրա համար էլ Արսենը ավտո է առել։ Դե Արեգին ինա դու էլի։ Դու խոսել ես Արեգի հետ, լորոն ես աղբորից։ Գրել եմ, գրեց լավա ու վերջ։ Երբ ես գրել։ Գիշեր եմ։ Հիմա գրի։ Ես իրան գրել եմ ու ինքը կարդացել չի պատասխանել, հաստատ էլ չեմ գրել։ Դե մարդս կարող է աղբերը լավ չի։ Մի կուրսեցի դու ես, մի կուրսեցի ես, հետո գրի։ Դե հիմա շուտ է, օրվա մեջ կգրեմ։ Այն ինչ ես ինձ ասում։ Դե դուք մոտիկ եք իրար հետ։ Չէ, ինքը քո հետ ավելի մոտիկ է։ Այն Արսենը, չի՞։ Արսենի մեքենան է։ Ես ո՞նց ասենց շուտ եկ է դասի։ Իզուր տեղը լրիվ, իզուր տեղը կրակն ընկա։ Այ Լևոն։ Լավ է տեղավորվել ես։
Ես էստեղ ժամանակավոր եմ, մի մտածեք։ Դրանում այդքան էլ վստահ չեմ։ Բայց մի բան ասեմ, որ մի անգամից քեզ համար ամեն ինչ պարզ դառնա։ Ես շուտով նորից այս տուն եմ տեղափոխվելու։ Ասենք չէ, շուտով չէ, այսօրվանից։ Ես էլ Սյուզին էլ էս տանն ենք ապրել։ Ու դու հասկանում ես, չէ, որ մի տան մեջ երեք կին մի քիչ շատ է։ Ասենք երեք չէ, չորս, որովհետև Ալեքսս էլ է հիմա ամուսնանալու, ու Մերին էլ էստեղ պիտի ապրի։ Սուրճ կխմենք։ Իմ խոհանոցում ինքս կպատրաստեմ սուրճ։ Ոնց կուզեք։ Օգնեմ իրերդ հավաքես։ Ինձ արդեն հավաքած եմ։ Մամ, Էմիլին էստեղից ոչ մի տեղ չի գնա։ Դու էլ ոնց որ Աշոտի մոտ էիր հաշտապում։ Գնում եմ։ Էմիլի, հավաքվի, գնացինք։ Բայց ես քո համար բան եմ պատրաստել։ Դուրս եկ ուտենք, արի։ Հիմա։ Ես ինչա։ Ինչ է, ինչա։ Լսի, դու ինա դու ես անում, հա ուզում ես հունից դուրս գա։ Մտքովս չէր անցնում։ Մի քիչ շատ չես հոգ տանում որբի մասին։ Մամ, դու ստեղ չես ապրում, դու ստեղ հյուր ես, ու իմ գործերի մեջ մի խառնվի, կլինի։ Մերին լրիվ մոռացել ես։ Չեմ էլ ուզում պատասխանեմ։ Էմիլի, արագացու։ Այ քեզ բան։ Մարելյուս, եմ կա ես քո հետ խոսելու բան ունեմ։ Իմ հետ։ Հա, ինչ ես զարմանում։ Դերեք հետս ինձ խոսացիր, որ մտածում ես քիչ էլ բարևի։ Այ հենց դրա համար է ուզում եմ հետդ խոսել։ Կներես։ Գիտես ինչ կա, իմ համար մեկա, դու իմ հետ կխոսաս, թե չես խոսա։ Լուրջ եմ ասում, լրիվ մեկա։ Եմ կա, հասկանում եմ։ Երեք ես վատ եմ խոսած։ Դրա համար է ասում եմ, կներես։ Ներեցի, ուրիշ։ Դե չէ, սենց չէ։ Ես քեզ երեկոյան տեղ եմ հրավիրում։ Ես ժամանակ չունեմ։ Լավ էլ եմ կա, բայց այն ժամանակ ո՞նց ունեիր։ Մենք լավ ընկերներ ենք եղել, իրար լավ հասկանում էինք։ Այդ մի ժամանակ էր։ Հիմա բան չի փոխվի։ Ես չեմ ուզում քեզ կորցնել։ Ես կմտածեմ։ Հիմա ինչ ես ասում։ Կմտածեմ։ Լավ։ Ո՞նց ես քնել։ Կարայի ավելի լավ քնեի։ Ես էլ եմ էդ ասում։ Ամեն ինչ կարա շատ ավելի լավ լինի։ Ես սովոր չեմ, որ առավոտներին սուրճ չեն հյուրասիրում։ Ստեղ ոչ ոք, ոչ մեկին ոչինչ չի հյուրասիրում։ Ստեղ մարդիկ իրենց մեղքերն են խոստովանում։ Ես էլ խոստովանում որպես ամեն ինչ գրում եմ ու գրանցում, ոչինչ չեմ մոռանում։ Հմ, ինչ կասես, սկսենք նորից։ Այսինքն նորից, այն որ կանչեցիք մի քանի հարց տալու։ Այո։ Ես գիշերը բոլոր հարցերին պատասխանել եմ, ավելացնելու բան չունեմ։ Եթե ինձ մեղադրանք չառաջադրեք, ստիպված կլինեք 72 ժամից բաց թողնել։ Ի դեպ 12-ն արդեն անցել է։ Գիտես, ես գիտեի դու խելացի տղա ես ու կմտածես, բայց ոնց հասկանում եմ, մտածելու հետ այդքան էլ սեր չունես։ Եթե ավելացնելու բան չունես, ասա ինձ իմ խուց տանեն։ Ունեմ։ Ասեմ քեզ, դու այդ բանտախցից դուրս կգաս, մի անհանգստացի, բայց մի ուրիշ բանտախցում 20 տարի անցկացնելու ես։ Ես ինչ ա, հոգեբանական ճնշում։ Չէ։ Ես անդույի ցուցմունքն ա։ Ծանոթացի։ Ես ոչ մի անդու չեմ ճանաչում։ Չես ճանաչում, բայց օրը մի քանի անգամ զանգում եք, շփվում եք, խոսում եք իրար հետ։ Լևոն, մենք ձեր բոլոր ձայնագրությունները ունենք, ու ասեմ, որ շատ հետաքրքիր ձայնագրություններ կան։ Նենց որ ուղարկեն բանտախոս նորից մտածես, դու արդեն մտածեցիր։
Եթե կարոտել ես Հայաստանի թարմ պտուղ բանջարեղենի համնոհոտը և իհարկե թարմ հացաբուլկեղենի, որը թխվում է տեղում, առանց բարանելու քայլերը տուղ իր նոր Hollywood 12-11 շերման վեյ, Royal Fresh, ամենամեծ և ամենաապահով ավտոկանգար բոլոր հաճախորդների համար. Auto House մեքենաների վերանորոգման առաջատար կենտրոն Լոս Անջելեսում, որտեղ խիստ կարճ ժամանակահատվածում մեր առաջատար մասնագետները կիրականացնեն մեքենաների վերանորոգում։ Auto House մեքենաների վերանորոգման լավագույն կենտրոն Լոս Անջելեսում։ Դիմեք Board Certified հայտնի ատնաբույժ Էբի Սուրուդին, առանց կտրվածքների Z Lasik վիրահատության շնորհիվ բժիշկը կապահովի 20-20 տեսողություն, թե կարճատեսության ու թե հեռատեսության պարագայում յուրաքանչյուրի տեսողությանը համապատասխան։ Ձեր աչքի լույսի կապահեմ, իմ աչքի լույսի պես։ Ես բժշկուհի Վարդուշ Քեշիշյանն եմ, բժշկական կրթությունը սկսել եմ Հայաստանում, հետո մասնագիտացել եմ լսողական խնդիրների ուղղությամբ եւ ավելի քան 20 տարվա փորձառությամբ օգնում եմ մարդկանց, ովքեր ունեն լսողական խնդիրներ։ Եղ ընդունվում են Medical, Medicare եւ մյուս բոլոր առողջական ապահովագրությունները։ Շտապեք ներբեռնել Artflix հավելվածը եւ առաջինը դիտել ամենավերջին ու նոր սերիալները, որոնց տվում են Tandem, Դասամիջոց, Վերջին գիշեր, Գերիները 2 եւ այլ ամենահայտնի սերիալներ։ Artflix application-ը հասանելի է բոլոր պլատֆորմներում։ Ներբեռնիր, բաժանորդագրվիր եւ վայելիր Artflix։ Ստեղ ենք նախաճաշելու։ Հա, եթե դեմ չես։ Դեմ չեմ։ Ինձ թված ուղակի ես ասում։ Ուրեմն հիշես, ուղակի երբեք ոչինչ չեմ ասում։ Հիմա որ ասեմ, կասես սկսեց ու գծաղրես ինձ։ Հիմա եթե խոսքը գնալ է քո տուն գնալու մասին, ասեմ, որ թեման փակված է։ Այդ մեկ։ Իսկ երկրորդը ես խնդրում եմ մամայիս ուշադրությունը մի դարձրեմ, ինքը երկար չի մնա մեր տանը։ Ամեն դեպքում դու կմնաս մեր տանը այնքան ժամանակ, մինչև քո տան ռեմոնտը կավարտվի։ Այդ թեման փակված է։ Այո, չխոսենք, ամեն օր այդ մասին ենք խոսում։ Ահա, դու սկսում ես էլի ինձ կառավարել։ Առավոտյան 9-ից մինչև 6-ը ես ինչ ասեմ, պիտի անես։ Ուղղակի հիմա 9-ին 10-ը պակաս, նենց որ գնանք սուրճում էլու։ Ամեն աշխատող չի, որ հնարավորություն ունի կնորենի այդ սուրճը։ Ես ինչ բախտ ունեմ, ես ինչ ես ասում, շնորհակալ եմ Տեր Աստված, ես ինչ բարեգութ գտնվեցիր իմ հանդեպ։ Գիտես ինչ, Ալեքս, ես օրը 24 ժամ շնորհակալություն կհայտնեմ, դե ժամը մեկ էլի, հասկանում ես։ Գնացինք։ Ես գնում եմ։ Ինչ ուզում ես արեմ։ Արի խոսենք նոր գնամ։ Մամուչ ես ուզում խոսել, հա՞։ Ինչ։ Ինչի մասին ես ուզում խոսել։ Ուզում ես պատմել, թե ոնց էիր համբուրվում մի տղամարդու հետ, ում ես սիրում եմ։ Սյուզի, ես չգիտեմ, թե քեզով ինչա ասել, բայց ես իրոք գնացել էի Լևոնի տուն, որ խոսեմ հետը։ Ինքը ուղղակի ինձ անակ ընկալի բերեց ու համբուրեց։ Մամա, ես տեսել եմ այդ վիդեոն, ես տեսել եմ ոնց էիր ինքնամոռաց համբուրվում։ Ու իմ միջալյոց այն մարդու հետ, ում հետ ես ոնց կարայր։ Ոնց։ Ֆիզիկա ցավը։ Ինչ անեմ, մեռ ասելով գնատուն չի լսում։ Պապ։ Արեք։ Ես ինչ ես եկել, դու դասը չես։ Այո, պապ ջան, ախպերս հիվանդանոցում է, ես դասի գնամ։ Ապա դասն էլ է կարևոր։ Ես արդեն եկել եմ ստեղ։ Դու կարաս գնաս տուն մի քիչ հանգստանաս։ Բա մերը դուրը, մերը դու ինչի՞ չի եկել։ Իմ մոտ մնալ պետք չի, երկուսդ էլ գնացեք։ Աշոտ, դու ախպորպես սուս մնա։ Լավ, ես գնամ, մի քանի ժամից կգամ։ Մի քանի կարևոր գործեր ունեմ։ Երեք ոստիկանությունից էին եկել, ինչ որ հարցեր էին տալիս, դրանք հանկարծ գան հարցեր տան, չպատասխանես։ Ես նենցա ոչ մի բան չեմ էլ հիշում։ Հա, բայց ինչի, թող ոնց եղել է, նենց պատմի։ Դե, երեք աղբերը դրանց հետ հանդիպելա չեմ ուզում, աղբերոտ գլխին էլ մի բան սարքեն, հասկացար։ Ան, ես ինչի՞ չես գնացել ներս։ Ասեցի քեզ սպասեմ, ինչ էր ուզում։
փոշմանել է, որ երեք հետս այդպես է խոսացել, ներեգություն էր խնդրում։ Ուրեմն ամեն ինչ դեռ կորած չի իր մոտ։ Հա, իրոք։ Դե լավ, ուրախ եմ իր համար։ Մնում ա դու իրան ներես, ներելը մեծ ահոգություն է, ան, ամեն մեկը չի կարա ընդունակ լինի նման բանի։ Ես չեմ կարողանում ներել։ Էլ մի, մեր ընկերն է, ինքն էլ քեզ շատ ա սիրում, կյանքումդ ոչ մեկ Արսենի պես քեզ չի սիրելու։ Ինձ էդ պետք չի, նկատի ունեմ Արսենի սերը։ Չես կարա ասես, դե լավ ինչ որայա, այսօր երեկոյան գնալու եմ Արսենի հետ հանդիպման, չգիտեմ բայց որտեղ այն ծրավիրել։ Ես չէի գնա։ Ինչի՞, Արսենը իմ ընկերն է։ Դե քան իրան տես տարօրինակ ա պահում, ես Արսենին չէի վստահի։ Դու ուղղակի նեղվում ես, որ ինձ անց ներողություն են խնդրում, իսկ քեզ չեն էլ բարևում։ Ապերես դու ես իմ հետևից մարդրը։ Հա, տղեկը թող կողքիդ լինեն։ Ախպերես, դրա կարիքը չկա։ Չեմ ասում կա, բայց թող լինեն, զգուշությունը լավ բան է, հենց իմ հանգստության համար։ Ապեր, ինձ մի տեսակ լավ չեմ զգում։ Արդ, հետ իմ համար է, դրանից ամեն ինչ սպասելի է։ Լավ, էլ թող փորձի։ Օֆիս ես գնում։ Հա, ախպերես։ Դե արի, ես էլ հիմա օֆիս կգամ։ Սո, մի 20 րոպե ես կլինեմ։ Մի կես ժամից էլ ես կլինեմ։ Գնանք։ Կերկը գնանք։ Էլ չեմ ուզում, շատ գործ ունեմ անելու, արի գնանք։ Ինչ լավ աչա, որ աշխատակիցն այիշ ասում տնորենին գործի մասին։ Պարոն Ալեքս, գնացինք։ Գնացինք։ Մամ։ Մամ, լավ ես։ Դու ո՞նց ես։ Ես լավ եմ, դու ի՞նչ ես մի տեսակ։ Ի՞նչ։ Մամ, մի տեսակ լարված ես։ Չէ, ամեն ինչ նորմալ է, ուղակի մի հատ զանգեմ գամ։ Մեն գիս զանգի։ Սպասի գնեմ տնամ ինչ է եղել։ Սկ աղխնիքներ ունեք ինձ անից։ Ինչ կա աղխնիքներ աշվոտ։ Երկեր, որ գիտի մեզնից յուրաքանչյուրը, երկեր, որ մեր ուրախ առիթների անբաժան մասն են կազմում, հեղինակ, երաժիշտ, սիրված երգիչ Տիգրան Ժամկոչյան, մեծ մենահամերգ հայերի ամենասիրված, ակվակալիենտե The Show համերգասրահում, օգոստոսի 24-ին, երեկոյան 6:30, հայերով հավաքվելու և թե ժամարը էլ ավելի թեժացնելու հրաշալի առիթ։ Լավ հիշեք այս օրը, օգոստոսի 24, երեկոյան 6:30, Տիգրան Ժամկոչյան, լավագույն տեղերը, ամրագրեք հիմա, 818-265-0506 կամ 323-580-0808. Սուզի, չա։ Ջան։ Չէ, բան այդը բանես։ Չէ, պապ ջան։ Պապ։ Կարամ ես տեղ ապրեմ։ Սուզի ջան, ես քո տունն ա, իհարկե կարող ես, երբ ուզում ես կարող ես գալ։ Չէ, տենց չէ, չեմ ուզում գալ մնալ, ես ուզում եմ հիմնական ես տեղ ապրել, էլ չեմ ուզում մամայի հետ ապրել։ Ինչի՞, մամայի հետ ինչ-որ պրոբլեմ կա։ Չէ, պապ, պրոբլեմ չկա, ուղղակի ուզում եմ ես տեղ ապրել։ Բրա պրոբլեմ չկա, բայց ուզում ես ստեղ ապրել։ Դե եթե քեզ նեղություն չեմ տա։ Էհե, Սուզի ջան, քանի անգամ ասեմ, որ ես տունը քո տունն ա, իմ երեխեքի տունն ա, իմ երեխեքը բոլորն էլ կարող են ստեղ ապրել, երբ ուզենան, ինչքան ուզենան, հասկացա՞ր։ Շնորհակալ եմ, պապ ջան։
Ոչինչ մալես, իմ հանգստացի։ Հանգստացի ենց, որ հանգստանաս, մի հատ պապայինք ասես, թե ինչ է եղել էլի։ Պապ, բան չի եղել, ուղղակի աղբերներից եմ կարոտում, ուզում եմ բոլորս միասին ապրենք։ Գիտեմ, ես էլ եմ կարոտում, ես էլ եմ ուզում, որ բոլորս միասին ապրենք։ Ուրեմն մնում եմ։ Մնա Սուզի ջան, մնում եմ հորդ լեզու գտնես։ Դե մաման Սուզի ջուզի կընթունի, մի խոսքով մաման իմ վրա է, համ էլ ես իրան արդեն ասել եմ։ Հապալես, ուրեմն դուրս է գալիս, որ մերդ քո հետ էլ յոլա չի գնում, էլի։ Ես չգիտեմ, թե դու ինչ ես հեռախոսը տանջատել, բայց որ ձեռս ընկնես, սպանելու եմ։ Ես ինչ ես դու արել, ոնց կարա իր մարդ վարձեիր, որ մեզ նկարեին, որոշել ես գլխից սարքես, մի մոռացի, որ ես քո բոլոր հանցանքներից տեղյակ եմ, ու եթե ես բերանս բացեմ, պատահաբար, դու կնստես, ու շատ երկար կնստես, հեռախոսըդ միացրու ու շտապ ինձ զանգի։ Մամ։ Վաղուց ես էստեղ։ Իմ հեռախոսն է։ Շատ հետաքրքիր հաղորդագրություն ունես։ Լսենք։ Դիր լսենք։ Ասես վերջին գիշերը, պայել ենք սիրո պահերը, ամեն օր ու ամեն ժամ հենց ես ու դու։